Մոսկովյան համերգային հարուստ թատերապնակն առավել գունեղ ներկայացավ մոսկովյան հանդիսատեսին։ Առիթը Երևանի ժամանած Գեորգի Գուրջիևի անվան ազգային նվագարանների համույթի եզակի համերգն էր Պուշկինի անվան պետական թանգարանի դահլիճում։ Կազմակերպիչների բնութագրմամբ իրենք փորձել են մոսկովյան խստապահանջ հանդիսատեսին ներկայացնել մի համույթի, որը Գուրջիևի դաշնամուրային կատարման համար ստեղծված երաժշտությունը ներկայացնում է ազգային նվագարանների միջոցով։ Этот уникальный ансамбль играет музыку, которую не играет никто в России. Поэтому мы их позвали сюда для того, чтобы сделать небольшой концерт в камерном зале, понимая, что они приедут еще, и они смогут выступать в залах гораздо больше и, возможно, много раз. Это сделано было то, что не сделал Гурджиев, хотя он это хотел сделать в 20-х годах, когда был в Париже. Մոսկովյան հանդիսատեսն առաջին անգամ լսում էր Գուրջիևի այլևս գործիքավորված երաժշտությունը կենթանի կատարմամբ։ Այն իր մեջ ընդգրկում է հայկական հնագույն դուդուկի, սազի, քամանչայի, քանոնի գրավիչ հնչյունները։ Երաժշտագետների խորը համոզմամբ Գուրջիևյան դաշնամուրային երաժշտությունը ազգային նվագարանների հայկական համույթի կատարմամբ Փարիզի համերգասրահներից հետ է վերադառնում դեպի իր ազգային արմատները։ Ազգային նվագարանների համույթը ստեղծվել է 2008 թվականին Լևոն Իսկեյանի կողմից։ Ուրախ եմ, որ Մոսկվայից մենք այս հրավեր ունեցանք եւ կարողացանք այսօր, այսինքն կարողանում ենք գիծվել այս երաժշտությունը այստեղ։ Հույս ունեմ, որ համագործակցության նոր ճանապարհներ կբացվեն նաեւ ԱԲԱԿ-ին։ Մենք այս գործը շարունակենք Ռուսաստանում, ինչպես տեսնում եմ, լավ հետաքրքրված մարդիկ շատ ուշադիր են լսում եւ դա ինձ իսկապես շատ ուրախացրեց։ Խումբն իր ինքնատիպ համերգային կատարումներով բազմիցս հանդես է եկել աշխարհի տարբեր բեմերում, հիացմունք պատճառելով հանդիսատեսին։ Это непростая музыка, это музыка медитативная. Она связана с духовной работой, с глубоким погружением в себя, наблюдением за собой. Очень сильное исполнение, очень душевное такое. 45 минут пролетели как 10, и очень ждем, когда закончится антракт. Спасибо. А вы? На самом деле, действительно, только могу добавить то, что в восторге от живого звука, настолько слаженно, настолько красиво они играют, настолько душевно, что практически проваливаешься в этот звук. Настолько вот глубокая музыка. В общем, очень все понравилось. Музыка, конечно, очень неоднозначная. Очень приятно, что есть какие-то вот эти национальные мелодии, которые я ощущаю на генном уровне. 20-րդ դարի փիլիսոփա եւ կոմպոզիտոր Գեորգի Գուրջիևի երաժշտության ցանկը ծնվել է այն երաժշտության ազդեցության տակ, որը նա լսել է Հայաստան, Կովկաս, Հնդկաստան եւ այլ երկրներ ճանապարհորդելու ժամանակ, որտեղ նա պարի եւ երաժշտության միջոցով ականատես է եղել ազգերի հոգեվոր ավանդույթների վերածնունդին։ Այսօր նրա երաժշտությունը ազգային նվագարանների հայկական համույթի միջոցով վերադառնում է դեպի իր հարազատ միջավայրը։